Բարևձեզ։ Ես լրագրող եմ, ուզում եմ հասկանալ ծառերը ինչի համար են կտրվում, ինչ նպատակով։ Ձմեռը որ ձյունը, ծառերը որ ձյունը գալիս է, ձյունի համար որ դա չի։ Ճամփ եմ ակնում եմ, որ ձյուն կա, ծառերը նստում է ճամփը, չէ՞։ Ահա։ Դրա համար։ Այսինքն ձմեռը ինչ կապ ունի հիմա կանաչ վիճակում ծառերը կտրում են, որ ճամփ է մեծացնում են, որ լայնացնի։ Հա, ճամփը պետք է լայնացվի։ Այսինքն ճանապարհը դեպի այն կողմ պետք է ավելացվի, հա։ Երևի մեզ փչացած ծառերը կտրում։ Մենք ու եք տան համար։ Այսինքն ովքեր են հրահանգը տվողները, ովքեր են թույլտվությունը ձեզ տվել կտրելու։ Անտարապետ, նորից է անտարապետ։ Դեռ երկար տարածք է, պետք է սպես բացեք։ Ինչ է, թասին վրդին։